2018-ից հետո 95%-ով ավելացել է պաշտպանության նախարարության օպերատիվ կազմը, փոխարենը կրճատվել է մարտական 5 գունդ, այսօր հրավիրված ասուլիսին հայտարարել է զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանը, ով պատերազմի ընթացքում եղել է պաշտպանության նախարարության վերահսկողական ծառայության պետը։ Հակոբյանը նաև մի շարք սկանդալային հայտարարություններ է արել, մասնավորապես ասել է, որ սեպտեմբերի 30-ի դրությամբ Արցախը իր լրահամալրման պլանը իրականացրել է 78%-ով, Հայաստանը 52%-ով, իսկ դա պետք է իրականացնեին 48 ժամվա ընթացքում, այստեղից ծնվել են մեր բոլոր խնդիրները։ Ըստ Հակոբյանի, հանցագործություն է կատարվել, որ պատերազմի երրորդ օրը երկրի վարչապետը հրաման է արձակել կանգնեցնել լրահամալրումը և կամավորականներին ուղարկել առաջնագիծ։ Հակոբյանը ասել է, որ սեպտեմբերի 30-ի դրությամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը չէր կապվել Ռուսաստանի նախագահի հետ, ու ռուսական կողմը իր պարտավորությունները ընդամենը կատարում էր հետո մեղքի տակ չմնալու համար։ Հայտնի միջադեպի մասին Հակոբյանը ասել է, որ վարչապետի տիկին Աննա Հակոբյանը նստած է եղել հրամանատարական կետում, ինքը խնդրել է հեռանալ։ Ըստ բարձրաստիճան զինվորականի 4 ժամ հետո իրեն կանչել են Երևան և ասել, որ վարչապետը իրեն արգելել է գնալ Արցախ։ Մովսես Հակոբյանը խոսել է նաև զենքի մասին ու նշել է, որ Իսկանդերը պատերազմի ընթացքում կիրառվել է, բայց չի մանրամասնել որ ուղությամբ։ Իսկ Սու-30 ինքնաթիռների մասին ասել է, որ դրանք Հայաստանում եղել են առանց զինամթերքի։ Հակոբյանը անդրադարձել է նաև նախկին դեպքերի, մասնավորապես գլխավոր շտաբի պետի պաշտոնից իր ազատումից հետո այդ պաշտոնին նշանակված արտակդարձյանի մասին ասել է, որ նա ամենաանպատրաստ գեներալն էր։ 2018 թվականի ապրիլ-մայիսի դեպքերի հետ կապված էլ Հակոբյանը վստահեցրել է, որ այդ ընթացքում Ադրբեջանի զինուժը մի քանի կիլոմետր առաջ խաղացում է ունեցել Նախիջևանի հատվածում։ Այս հայտարարություններից հետո իրեն ձերբակալելու մասին հարցինի պատասխան Մովսես Հակոբյանը արձագանքել է ավելի լավ։ Հակոբյանի ասուլիսին արձագանքել է վարչապետի մամուլի քարտուղար Մանե Գևորքյանը և ներկայացրել է հաղորդագրությունները, որոնց համաձայն վարչապետ Փաշինյանը սեպտեմբերի 27-ին և 29-ին հեռախոսազրույցներ է ունեցել Ռուսաստանի նախագահի հետ։ Գևորքյանը սրանով հերքել է Հակոբյանի հայտարարություններից մեկը, իսկ մյուս հայտարարությունները բնորոշել է որպես նույն աստիճանի ճշտություն ունեցող։ Խոսնակը ասել է, որ այդ հայտարարություններով պետք է զբաղվեն իրավապահները, հավելելով, որ վարչապետը ըստ պատեհության կանդրադառնա այդ հայտարարություններին։ Դրանք ըստ Գևորքյանի դիտարկմամբ ակվում են նաև վարչապետի նկատմամբ սուտ մատնություն անելու համատեքստում։ Դա պլանավորման գործընթաց է, դա մի հոգի չի որոշել, այս մասին ֆակտորային միաձրույցում ասել է պաշտպանության փոխնախարար Գաբրիել Բալայանը, անդրադառնալով հարցին, թե ինչու է փոխվել զենքերի ձեռքբերման պլանը։ Գլխավոր դատախազ Արթուր Դարցյանի կողմից Մովսես Հակոբյանի ասուլիսի տեսագրությունը ուղարկվել է հատուկ քննչական ծառայություն։ Քրեական դատավարության օրենսգրքի 180-181-րդ հոդվածներով սահմանված կարգով նյութեր նախապատրաստելու, ասուլիսի ընթացքում նրա կողմից ներկայացված հանգամանքները քրեադատավարական ընթացակարգով ստուգելու և իրավական գնահատական տալու հանձնարարությամբ տեղեկացրել է գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը։ Հակոբյանի մամուլի ասուլիսում արված բացահայտումներից հետո Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը ոչ մի հիմնավորմամբ չի կարող մնալ և շարունակել պաշտոնավարել։ Մնացածը կորոշեն քնչական խմբի քննիչները և կտան քրեայի իրավական գնահատական, գրել է Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Պաշտպանության բանակը հրապարակել է մարտերի ընթացքում զոհված եւս 23 զինծառայողների անուններ, մինչև հիմա հրապարակված բոլոր անունները միասին 1600-ից ավելի են։ Երբ հայկական կողմը տեսել է, որ իրավիճակը ծանր է, համաձայնել է 7 շրջանները հանձնելուն, բայց ալիևը դրան գումարել է նաև Շուշին, այսօր հայտարարել է ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանը։ Նա ասել է, որ եթե օկտեմբերի 19-20-ին Հայաստանը համաձայներ, որ Շուշի վերադառնան ադրբեջանցի բախստականներ, իրենց մեղադրելու էին Շուշին հանձնելու համար, ըստ Նազարյանի հիմա էլ են մեղադրում, բայց ադրբեջանցիները Շուշին գրավել են, ոչ թե հայկական կողմը հանձնել է։ Ֆրանսիայի Սենատը որոշում է կայացրել քվեարկության ներկայացնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման անհրաժեշտության մասին բանաձևի նախագիծ։ Այն ստորագրել են Սենատի առաջին 5 ամենախոշոր քաղաքական խմբակցությունների նախագահները, հայտնել է Արցախի արտգործնախարար Մաս Իսմայելյանը։ Պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել, որում ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանին մեղադրում է նախարարության դեմ մերկապարանոց մեղադրանքների արշավ սկսելու մեջ։ Պաշտպանության նախարարությունը դիտարկում է Քոչարյանի հանձնաժողովի նախագահի կարգավիճակում պաշտոնավարման նպատակահարմարությունը քննարկելու խնդրանքով ազգային ժողովի նախագահին դիմելու, ինչպես նաև ակնհայտ վիրավորանք պարունակող հրապարակային հայտարարությունների հարցով ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովին դիմելու հնարավորությունը։ Ռուսաստանի ռազմատրանսպորտային ավիացիայի ինքնաթիռները անցած մեկ օրվա ընթացքում իրականացրել են 20 թռիչք Լեռնային Ղարաբաղ 15-րդ խաղապաստորաբաժանմանը տեղափոխելու համար։ Հայաստանը տեղափոխվել ավելի քան 30 միավոր տարատեսակ տեխնիկա, այս մասին հայտնել են Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից։
Ռուս խաղաղապահները կազմակերպել են ադրբեջանական բանակի առաջին շարասյան ուղեցումը Շուշիից դեպի Կարմիր շուկագյուղ, այս մասին հայտնում է ՏԱՍ-ը։ Ադրբեջանական զինված ուժերի շարասյունը բաղկացած է եղել 3 կամազ մագնիշի բեռնատարներից անձնակազմով։ Ռուսաստանի խաղաղապահների տվյալներով նրանք զինված չեն եղել։ Ռուսական խաղաղապահների ներկայացուցիչները չեն պարզաբանել ադրբեջանական շարասյան տեղափոխման նպատակը։ Մոսկվան չի խախտել Լեռնային Ղարաբաղի կարգավորման հարցում ՀԱՊԿ շրջանակներում իր ստանձնած պարտավորությունները, իսկ նման մեղադրանքները անբարեխիղճ են ու ոչ կոմպետենտ։ Ռաշա ԴԻՏԵՔ-ի հեռուստա ալիքին տված հարցազրույցի ժամանակ ասել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Լեռնային Ղարաբաղում սրբավայրերի մշակութային օբյեկտների պահպանման հարցին առանձնակի ուշադրություն է դարձվում, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նա նշել է, որ Ռուսաստանը մշտական կապի մեջ է Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հետ Լեռնային Ղարաբաղում հետ հակամարտային իրադրության կարգավորման հարցերով։ Մեկնարկել է Ավրորա մարդասիրական նախաձեռնության ծրագիրը, որով անմիջական օգնություն կտրամադրվի Արցախի բնակչությանը, ծրագրերից մեկով գումար կտրամադրվի Մարտակերտի շրջանի 7 բնակավայրերի՝ Նոր Մարաղայի, Նոր Այգերստանի, Նոր Սեյսուլանի, Նոր Կարմիրավանի, Նոր Հայկաջուրի, Հովտաշենի և Նոր Ջրաբերդի բնակիչների տարհանման համար։ Եվրամիությունը 3 միլիոն եվրո արտակարգ օգնություն կհատկացնի հակամարտության արդյունքում տուժած Լեռնային Ղարաբաղի բնակչությանը, այս մասին ասվում է այսօր հրապարակված Եվրախորհրդարանի հաղորդագրությունում։ Այս օգնությունը հատկացվում է ի հավելումն 900 000 եվրոյին, որը հատկացվել էր հոկտեմբերի սկզբին։ Այնինչ տեղի ունեցավ Արարատ Միրզոյանի հետ, կառավարության շենքում, ազգային ժողովի շենքում, կառավարական առանձնատանը նախապես պլանավորված էր, այս մասին հայտարարել է ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը։ Ըստ նրա գրառման, այդ գիշերը 50 հոգանոց մի խումբ էլ շարժվել է իր տանուղությամբ, ընտրել են իրեն ու րոպեի տարբերությամբ տան բակում խաչվել իր կնոջ և 5 տարեկան աղջկա տատիկի հետ։ Ըստ Սիմոնյանի, այդ գիշերը իրենց պետք է սպանեին, այդպես էր պլանավորված։ Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը հանցագործության մասին հաղորդմամբ դիմել է Հայաստանի գլխավոր դատախազ Զարթուր Դավթյանին, կապված իր քաղաքական գործունեությամբ պայմանավորված իր հասցեին հնչեցված սպառնալիքների հետ, հայտնել է ինքը Մարուկյանը։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը մերժել է կալանավորել Սիսական կամավորական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանին, այս մասին հայտնել է Մինասյանի պաշտպան Արամ Վարդևանյանը։ Մինասյանը մեղադրվում է իշխանության յուրացումը նախապատրաստելու, պետական, քաղաքական կամ հասարակական գործչի գործունեությունը դադարեցնելու նպատակով սպանության նախապատրաստման և ապօրինի զենք սինամթերք վայելու հոդվածներով։ Այս գործով մեղադրյալի կարգավիճակում են ևս 3 անձ՝ ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը, ազգային ժողովի հանրապետական խմբակցության նախկին ղեկավար Վահրամ Բահ Դասարյանը և Հայ Հեղափոխական Դաշնակցություն կուսակցության անդամ Աշոտ Ավաքյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այցելել է արտաքին գործերի նախարարություն և աշխատակազմին ներկայացրել արտաքին գործերի նորանշանակ նախարար Արա Այբազյանին։ Նա նշել է, որ ռազմական ծանրաբեռնվածության նվազման հետ դիվանագիտական ծանրաբեռնվածությունը մեծանում է, ու հենց դիվանագիտական ճակատն է հիմա ամենակարևորը և ծանրաբեռնվածը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունից տեղեկացնում են, որ նոյեմբերի 19-ին տեղի է ունեցել Հայաստանի նորանշանակ արտգործնախարար Արա Այվազյանի հեռախոսազրույցը Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ։ Նախարարները քննարկել են նաև Արցախում և տարածաշրջանում ստեղծված իրավիճակը։ Այս համատեքստում անդրադարձ է կատարվել Արցախում հումանիտար իրավիճակի կարգավորման ուղղված ջանքերին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային անվտանգության ծառայության ղեկավար կազմին է ներկայացրել ազգային անվտանգության ծառայության նորանշանակ տնօրեն Արմեն Աբազյանին։ Փաշինյանը ասել է, որ ազգային անվտանգության ծառայության դեպքում իր համար ամենամեծ խնդիրը և մարտահրավերը եղել այն, որ մի կողմից պետք է այնպես անել, որ համակարգը չջարդվի, մյուս կողմից, որ համակարգը համապատասխանի նոր ժամանակների մարտահրավերներին։ Վարչապետի որոշմամբ Աշոտ Մուրադյանը նշանակվել է պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ։ Փաշինյանի հրաժարականը պահանջողները այսօր փակել են Երևանի Ամիրյան փողոցը Մաշտոցի փողոցային միանալու հատվածում, ոստիկանները որոշ ժամանակ անց բացել են փողոցը։ Համացանցում տեսանյութ է տարածվել, որում երևում է, թե ինչպես է ավտոմեքենայի վարորդը ճանապարհն արգելափակած ցուցարաններից մեկին վրա հերթին ենթարկում։ Հրապարակումից անմիջապես հետո ավտոմեքենայի 27-ամյա վարորդը հայտնաբերվել է և տարվել ոստիկանության կենտրոնական բաժին, հայտնել են ոստիկանությունից։ Ազգային ժողովն ամբողջությամբ ընդունել է զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծը, որով առաջարկվում է պահպանել գերության մեջ գտնվող զինծառայողների պաշտոնային դրույքի չափը։ Պաշտպանության փոխնախարար Գաբրիել Բալեյանի խոսքով այս օրենքը տարածվում է 2020 թվականի հունվարի 1-ից ստացած իրավահարաբերությունների վրա։ Մահացել է Արցախի հերոս ազգային ժողովի նախկին պատգամավոր երկրապահ կամավորականների միության նախկին ղեկավար Մանվել Գրիգորյանը, տեղեկությունը հաստատել է Գրիգորյանի փաստաբան Արսեն Մկրտչյանը։
Հայաստանում մեկ օրում կատարվել է կորոնավիրուսի 3796 տեստավորում, որից հաստատվել է հիվանդության 1520 նոր դեպք։ Մեկ օրում 31 մարդ մահացել է վիրուսային հիվանդության պատճառով, եւս 9 վարակագիր մահացել է այլ պատճառով։ Կորոնավիրուսի հետևանքով մահացել է Գուգարած թեմի առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը, տեղեկացնում են Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տեղեկատվական կենտրոնից։ Իրանի նկատմամբ Միացյալ Նահանգների վարած առավելագույն ճնշման քաղաքականությունը վերածվել է առավելագույն ձախողման, այդ մասին հայտարարել է Իրանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Սայիդ Խաթիբզադեն։ Եվրամիությունը պատրաստվում է մշակել սեփական ռազմական դոկտրինը, որը կսահմանի պաշտպանության ոլորտում նպատակները, հավակնությունները եւ սպառնալիքները, եւ նույն ժամանակ կենտրոնանալով զենքի համատեղ մշակման 6 նոր ոլորտների ուղղությամբ, գրում է Reuters-ը։